Ողջույն կենտրոնի եթերում անցուդարձն է, մենք ամփոփել ենք թերթերի, էլեկտրոնային լրատամիջոցների ուշագրավ հրապարակումներն ու սոցիալական կայքերի թեժ քննարկումները։ Խոսելու ենք մեն հավաստի նորությունների մասին, ներկայացնելու ենք տպագիր մամուլի աղմկահարույց հոդվածները, կայքերի ամենադիտված նյութերն ու վիրտուալ տիրույթի մեկնաբանությունները։ Վերջին շրջանում մամուլը գրում էր, որ շատ շուտով վարչապետ Կարեն Կարապետյանը հրաժարական է տալու։ Այս խոսակցությունը հերքվել է երկրի ղեկավարի մակարդակով։ Սերժ Սարգսյանն ասել է, Կարեն Կարապետյանը հրաժարական տալու որևէ պատճառ չունի։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովն էլ ասել է, որ առաջիկա 5 տարում Հայաստանում վարչապետ չի փոխվելու։ Օրվա հայտարարություններն ու վելույթությունները ներկայացում ենք համառոտ տարբերակով։ Վարչապետը հրաժարական տալու որևէ պատճառ չունի։ Իսկ պարբերաբար հրապարակ նետվող լուրերը իբր գոյություն ունեցող հակասությունների հակամարտության մասին մտածածին են և շատ լավ հասկանում ենք մենք և կուսակցության մակարդակում և իշխանության մակարդակում, թե ովքեր են այդ բեմադրության հեղինակները, ինչպիսին է նրանց ցանկությունը, բայց կարծում եմ, որ իրավիճակի վրա դա որևէ ազդեցություն ունենալ չի կարող։ Մեր երկրում և մասնավորապես մեր կուսակցությունում առողջ աշխատանքային մթնոլորտ է։ Վարչապետ Կարեն Կարապետյանը մեր կուսակցության նախագահի առաջին տեղակալն է, կուսակցությունն առաջարկել է նրան վարչապետի պաշտոնում խորհրդի նիստի ժամանակ, նախագահը հաստատել է։ Հետևաբար մենք հաջողություն ենք մաղթում բոլոր գործերում կառավարությանը վարչապետի գլխավորությամբ։ Հենարանք ETM-ի զրույցում ասել է ազգային ժողովի փոխնախագահ ՀՀԿ խոսնակ Էդուարդ Շարմազանովը, անդրադառնալով մամուլի հրապարակումներին, թե վարչապետը չի շարունակի պաշտոնավարել և որ ՀՀԿ-ում մի շարք ինտրիգներ կան։ Ոչ մի ինտրիգ էլ չկա, մի մասը սահմանադրությանը չեն տիրապետում, մի մասն էլ ստում է միտումնավոր, մյուս մասն էլ փորձում է պղտոր ջրում ձուկ որսալ։ Հայաստանի Հանրապետությունում առաջիկա 5 տարիների համար վարչապետի հարցը լուծված է, դա ՀՀԿ-ն է որոշելու։ 2018-ին վարչապետ կլինի նա, ով ՀՀԿ-ի կարծիքով կարող է լավագույնը իրականացնել անվտանգության դոկտրինը։ Դավիթ Հարությունյանի արդարադատության նախարարի պաշտոնը ստանձնելուց հետո աշխատանքից ազատվել է նախկին նախարար Արփինե Հովանեսյանի օգնականներն ու խորհրդականները, 6 հոգի գրում է ժողովուրդ օրաթերթը։ Կադրային այլ փոփոխություններ Դավիթ Հարությունյանը դեռևս չի իրականացրել։ Միայն իր օրո կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի տեղակալի պաշտոնը զբաղեցնող Նունե Խաչատրյանն է նախարարություն տեղափոխվել։ Նա համարվում է Հարությունյանի հավատարիմ գործընկերը, նրա աջ ձեռքը։ Նախկին նախարար Արփինե Հովանեսյանն էլ իր հետ ազգային ժողով է տարել Գոհար Պողոսյանին, ով արդարադատության նախարարության հանրային կապ պատասխանատուն էր։ Հայաստանում կրթական դիպլոմներ վաճառելու աղմկահարույց բացահայտումները շարունակվում են։ Ժողովուրդը գրում է, որ այս անգամ իրավապահները բացահայտել են Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի դիպլոմի վաճառքի նոր դեպք։ Օրաթերթին հայտնի է դարձել, որ դիպլոմները վաճառվել են Պաշտպանության նախարարության զինվորականներին, որպեսզի դրանք ՊՆ-ին ներկայացնելով կարողանան զինվորական բարձր կոչում ստանալ։ Հրապարակ թերթը գրում է. Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության փրկարար ուժերի վարչության պետի պաշտոնից այս տարվա հունվարին ազատված Արսեն Աշակյանն ընտանիքով գտնվում է Միացյալ Նահանգներում։ Մտերիմների խոսքով հնարավոր է այլևս չվերադառնա Հայաստան։ Ավելին տեղեկություններ կան, որ Հայաստանից մեկնելու որոշման հարցում վճռորոշ է դարձել այն, որ աշխատանքից ազատվելուց ամիսներած Աշակյանին հանել են նաև կադրերի ռեզերվից, թեպետ նա հույս ուներ, որ ազատելուց հետո շուտով նոր աշխատանք առաջարկեն իրեն, և հրապարակի զրույցում այդպես էլ ասել էր։ Արսեն Աշակյանը ժամանակին նաև Երևանի ապարեն ոստիկանության պետ է աշխատել։ Հայաստանում եւ ԱՊՀ երկրներում Ռուսաստանի դեսպանատան հովանավորությամբ գործող հասարակական կազմակերպություններն առաջիկայում հանդես են գալու հայտարարություններով, զորակցություն հայտնելով Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորելու ջանքերին։ Ժամանակը գրում է. Մոսկվան հույս ունի այսպիսով ուղերձ ցղել Սպիտակ տան ղեկավարին, որ չնայած երկու երկրների միջև հարաբերությունների վերջին սրացումների շարունակում է կողմ լինել պատժամիջոցների չեղարկման ու հարաբերությունների վերականգնմանը։ Արաբական 4 պետություններ՝ Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Բահրեինը եւ Եգիպտոսը հայտարարել են Քաթարի հետ դիվանագիտական հարաբերությունները խզելու մասին։ Ժամանակը գրում է, որ սա կարող է առաջիկայում լուրջ խնդիրներ ստեղծի նաեւ մեզ համար։ Մասնավորապես, Qatar Airways-ը 2016 թվականից սկսած կանոնավոր չվերթները իրականացնում Երևանից Դոհա։ Երկրները, որոնք դադարեցրել են դիվանագիտական հարաբերությունները Քաթարի հետ, դադարեցրել են նաեւ օթային եւ ցամաքային հաղորդակցությունը։ Հիմա Երևան-Դոհա չվերթը կշարունակի գործել, թե ոչ, կախված է Միացյալ Նահանգներից։
կողմերից։ ԱՄՆ-ն կոչ արել, որ դիվանագիտական հարաբերությունները դադարեցած երկրները լեզու գտնեն Դոհայի հետ։ Չի բացառվում, որ այդ երկրները, որոնք Միացյալ Նահանգների դաշնակիցներն են, պահանջեն Վաշինգտոնից Քաթարի դեմ կիրառել պատժամիջոցներ, որոնք առաջին հերթին կարող են առնչվել Քաթար Airways-ին։ Այդ դեպքում Երևանը ստիպված կլինի դադարեցնել կանոնավոր չվերթները Քաթարի մայրաքաղաք։ Հայկական ժամանակ թերթը գրում է. Հայտնի արձակագիր Լևոն Ջավախյանը վտանգավոր է համարում լեզվի պետական տեսչությունը լուծարելու կառավարության մտադրությունը։ Նա դավորակում է որպես քայլ ընդդեմ հայոց լեզվի։ Հասկանում ենք, որ երկրի ֆինանսական վիճակը վատ է։ Դպրոցներ են փակում, որ իրենք չեն բացել, գյուղեր են փակում, որ իրենք չեն հիմնել։ Հիմա էլ բանը հասել է լեզվի պետական տեսչությանը։ Եթե ֆինանսական վիճակը վատ է, պիտի որ արգելեն մարդկանց հաց ուտելը, ինչպես որ ծխելն են ուզում արգելել։ Լեզուն ինչ բան է, լեզուն հայրենիք է։ Ես չեմ թաքցնում, որ վարչապետի նկատմամբ համակրանք եմ ունեցել և իմ հարցազրույցներում էլ արտահայտել եմ։ Եվ եթե այսպես շարունակի, ինձ նման բարեկամից ինքը կստեղծի իր լավագույն թշնամին։ Ռուսաստանի կրթության և գիտության նախարար Օլգա Վասիլևան առաջարկել է ԱՊՀ տարածքում վերադառնալ միասնական տարատեսակին, կարդում ենք լրագիր.am-ում։ Վերջին 10 տարիներին մեծ թեմա կար տարատեսակների լատինականացում և արաբականացում։ Այժմ բոլորը ԱՊՀ տարածքում պետք է վերադառնան միասնական տարատեսակին։ Դա կիրիլիցան է, որովհետև ինչպես ցույց են տալիս մեր հարցումները, մեր մերձավոր արտասահմանի բնակիչները խոսում են կիրիլիցային կապվածության և անհրաժեշտության մասին, ասել է Վասիլևան։ ԱՊՀ երկրների կիրիլիցայից հրաժարվել են Ադրբեջանը, Թուրքմենստան, Ուզբեկստան ու Ղազախստանը, որոնք սեփական այբուբեն չունեն։ Հայաստանը նույնպես ԱՊՀ կազմում է։ Հայկական այբուբենը ստեղծվել է 5-րդ դարում, կիրիլիցայի ստեղծումից 5 դար առաջ։ Հայկական այբուբենն աշխարի 20 օրիգինալ այբուբենների թվում է։ Եզրափակում է լրագիր.am-ը։ Facebook սոցիալական ցանցի օգտատերերի կարծիքով ազգային ժողովի պատգամավոր Արամ Զավենի Սարգսյանը վնասում է ելք խմբակցությանը։ Քաղաքական վերլուծություններ ու հայտարարություններ է անում, որոնք բացասական հետևան կարող են ունենալ խմբակցության գործունեության վրա։ Ներկայացնում ենք Արամ Սարգսյանի մասին օգտատերերի առած գրառումները։ Խաչիկ Ասատրյանը գրել է. Այն, որ Արամ Սարգսյանը քաղաքական առումով ունի շատ աղքատիկ կենսագրություն և վայելում է անհաջողակի համբավ, դա գաղտնիք չէ։ Ինչևէ, Արամը կախարդական կերպով հայտնվեց ազգային ժողովում, ելքի պոչից կախված։ Այսքանով փոխանակ սահմանափակեր իր անփառունակ գործունեությունը, դեռ շարունակում է իր հին գործը, քննադատում է այլոց, այդ կերպ քողարկելով իր իրական դեմքն ու առաքելությունը։ Արամի պահվածքը քաղաքական չէ և վնասում է ընդդիմադիր դաշտի շահերին, դա փաստ է։ Միքայել Սահակյանի էջում էլ կարդում ենք. Արամ Սարգսյանին բոլորը գիտեն որպես մշտապես կրկնվող գործչի, ով կարող է երկար խոսել ու արդյունքում ոչինչ չասել։ Գործչի, ով պարզապես ճիշտ պահին ճիշտ տեղ գործողվելու շնորհիվ կարողացավ դառնալ պատգամավոր, ճիշտ տեղը ելքն էր, և հենց ելքի շնորհիվ Արամ Սարգսյանը կրկին մտավ խորհրդարան, այլապես նրա վարկանիշը անգամ 100 ձայնի չէր ձգի։ Նինա Մարկարյանը գրել է Արամ Սարգսյանի հակաընդդիմադիր կեցվածքի ու հետևանքների մասին։ Ելքում կան փորձառու և բանիմաց գործիչներ, ովքեր ունակ են ժամանակին կանխելու Արամի հակաընդդիմադիր գործողությունները, որոնք վնասում են առաջին հերթին հենց ելքին։ Արդյոք իրավունք ունի 500 ընտրող այն էլ ստիպված ընտրած Արամը առհասարակ քաղաքականությամբ զբաղվել։ Փաստ է, որ նրան ուղակի գործուղել են ելքդաշինք։ Նման ցածրաստիճան հեղինակությունները քաղաքական դաշտում ուղակի հոշոտվում են, իսկ Արամը չգիտես ինչպես դեռ շարունակում է մնալ քաղաքականության մեջ։ Սևակ Ասլանյանը Արամ Սարգսյանին համարում է դեռահաս քաղաքական գործիչ։ Նա գրել է. Արամ Սարգսյանը Հայաստանի քաղաքական դաշտում ընդամենը փոքրիկ ավազահատիկ է, որն իրեն համարում է մեծ քարակտոր, ով կարող է սուպեր ընդդիմադիր բարձունքից որոշել, թե ով ինչ ունի այս երկրում ապացուցելու և այլն։ Արամ Սարգսյանին երբևէ պետք է մոռացկոտ երեխայի պես անընդհատ հիշեցնել, որ հիմա ինքը ներկայացնում է ոչ միայն իրեն, այլ մի ամբողջ խմբակցություն, և միայն անպատասխանատու պահվածքն ու հայտարարությունները վնաս են հասցնում ոչ միայն իրեն, այլ ամբողջ ելք խմբակցությանը։ Օրվա անցուդարձը այսպիսինն էր, մեզ հետևեք ամենօր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Մենք ձեզ կպատմենք այն, ինչի մասին գրում են թերթերը, կայքերը և այն, ինչ քննարկում են սոցիալական ցանցերում։ Ես Արամ Արարատյանն եմ։